Այտա։ Ցիգրան Ներսիսյան ես, ինչ զրթուզիբիլ ես։ Արա շատ չես քեզ Երևակայում։ Կարևոր տեղ ես քեզ դնում։ Այդքան տաղան չունեիր, որ թատրոնում եւ սերիալներում աչքի ընկնես, հիմա այս ձևով որոշեցիր ռիսավացա լինես։ Նիկոլել բանու գործ չունի, պիտի նստի ու խլինք նկարի։ Արա թե բա քննադատել եմ, դրա համար են համագործակցությունս դադարեցրել։ Նախ սկսենք այնտեղից, որ ոչ թե քննադատել ես, այլ ամենալկտի ձևով վայրահաչել քո նման մի քանի չկայացած դերասանիկների, ծուրբերան կավենշիկների, քնձախ երկչիսների եւ սապոնված մտավորականների նման։ Էքստազի մեջ ընկած սուտ ու կեղծիք ես տարածել, հրաժարական պահանջել։ Քննադատել եւ քննադատում եմ ես, իմ նման երկրի, ժողովրդի, բանակի մասին մտածողներս, մտահոգվողներս եւ պայքարողներս, իսկ ձերը լապի եւ լակի կռիվ է։ Համել մտածելու ինչ ունես, այ միջադիր։ Հանրայինից դուրս շպրտեցին, կգնաս տերերի թիվիներում կհամագործակցես, այնտեղ ինչքան ուզես կարաս լոճվես։ Հանրայինը հենց մեկը իմ հարկերի շնորհիվ է գործում, ու ես դեմ եմ, որ դու քո տինտիրիտների համար իմ քրտինքից աշխատավարձ ստանաս։ Ստացվում է, նստեմ գոքդ, փետրեմ միրուքդ։ Ռող ծիբիդող, ծիբիդող, ու կերար ջուջո պլուզս, ծակ Ցիգրան։ Հետ գրություն։ Այ անուղեղ, քեզ լավ չզգաս, ջուջո պլուզը քֆուր չէ, ծառ է, քո նման անբարակյաթ ծառ։ Հիշեցնենք, որ դերասան Տիգրան Ներսիսյանը նոր գրառում է կատարել, նշելով, որ հանրային հեռուստաընկերությունն իր հետ պայմանագիր չի ստորագրում։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստը վարում էր «Սպասիր ինձ» հաղորդումը։ Նիկոլ, սա է քո իշխանությունը, քո իշխանական համակարգը, քո դեմքը, քո էությունը։ Իմացա, որ հանրային հեռուստաընկերությունը պայմանագիր չի կազմում ինձ հետ «Սպասիր ինձ» հաղորդաշարի իմ հետագա գործունեության համար։ Դադարեցնում է ինձ հետ համագործակցությունը։ Եվ դա միայն այն պատճառով, որ չեմ լռել, արտահայտել եմ իմ քաղաքացիական դիրքորոշումը, հայտնել եմ արվեստագետի իմ խոսքը, քննադատել եմ քեզ և քո իշխանությանը։ Ես բոլոր ժամանակներում միշտ քննադատել եմ իշխանություններին և նրանց ղեկավարներին, բայց նրանցից ոչ ոք երբեք թույլ չեն տվել իրենց իմ նկատմամբ այսպիսի տմարդի, նենգ, վախկոտ և չնչինք այլ։ Այո, գուցե չեն սիրել, ես չեմ էլ տենչացել իրենց սիրուն, բայց իջնել այդքան ոչ ոք իրեն թույլ չի տվել։ Իսկ քաղաքակիրթ աշխարհում իշխանությունները հենց քննադատության համար են, ոչ թե աստվածացնելու, մանավանդ մտավորականի կողմից։ Քեզ համար մտավորականը, արվեստագետը մեկն է, քեզ քծնողը, մտնողը, իր նեղ անձնական շահերից ելնելով, նույնիսկ մոռանալով հայրենիքը։ Դրանցից այստեղ մեզ մոտ դու փաթեթով ունես բոլոր տարիքային խմբերում, 30-ից 70, նույնիսկ ջահելները չեն խրտնում։ Սփյուռքում էլ ունես անբարոյականներ, որոնք իրենց մեծատաղանդի տեղ են դրել, հայրենիքը խոպան սարքել և մեզ էլ սովորեցնում են հեռու հեռուներից, թե ինչպիսին պետք է լինի մեր երկիրը և ինչպես մենք պետք է ապրենք։ Մեզ մոտ մի քանիսին մոռացա արդեն ոչ մեծատաղանդ, այլ չակերտավոր հանճար, որոնք ահու դողով մտածում են հանկարծ սխալ քայլ չանեն կամ սխալ խոսք չասեն, որպեսզի իրենց վերջնական երազած ճանապարհը դեպի Կոմիտասի Պանթեոն ինչ-որ կերպ խաթարվի և իրենք հայտնվեն այլ քառակուսի մետրում։ Այդ իսկ պատճառով խուլ են, կույր և համր։ Իրենք լավ գիտեն, թե ով կարող է իրենց զրկել երազած հանգրվանից։ Հա դու ինձ հարվածեցիր և ցավ պատճառեցիր, քեզ հաջողվեց, բայց այդպիսի բաներ են քեզ հաջողվել։ Քանի որ սպասիր ինձ հաղորդաշարը, որտեղ առաջին իսկ օրվանից աշխատել և եթերում եմ եղել, ինձ համար շատ թանկ էր, սիրելի և հարազատ։ Ընդհանրապես, եթե թատրոնների շարքում Սունդուկյանն է եղել իմ տունը, իմ օրանը, ապա հանրայինն է եղել այն հեռուստաընկերությունը, որ դեռ իմ պատանեկության տարիներից բախտ եմ ունեցել բազմաթիվ նախագծերում, ծրագրերում համագործակցել և ստեղծագործել։ Միամիտ կլիներ մտածել, որ ես չէի սպասում այն էլ քեզնից ու քո լակոտնիայից, որոնք նշանակվելով պաշտոնների, ամբողջ քաղաքական դաշտում, նաև հանրայինում մեկ նպատակ են հետապնդում՝ փող աշխատել և կատարել քո կամքը։ Հանրային հեռուստաընկերությունը միշտ է լինելու, իսկ դու և քո լակոտնյան ոչ։ Եվ համոզված եմ, որ հանրային հեռուստաընկերությունը մի օր կվերադառնա այն առաքելությանը, ինչի համար ստեղծված է, այլ ոչ թե կստեղծի այդ առաքելության պատրանքը, բավարարելու ինչ-որ փոքրիկ մարդու չկայացած երազանքները։ Սպասիր ինձ հաղորդաշարի բոլոր իմ գործընկերներին շնորհակալություն եմ հայտնում տարիների աշխատանքի, մեր ապրած վարքյանների, ակնթարթների համագործակցության և ստեղծագործության համար։
Դուք շատ լավն եք, ցանկանում եմ բարի եթեր, հաջողություններ և երկար ճանապար։ Դուք բարի, նվիրական և կարևոր գործ եք անում, դուք օգնում եք մարդկանց։ Շնորհակալ եմ բազմահազար հեռուստադիտողներին, մեր ժողովրդին, իմ հանդիսատեսին, որոնք իմ կողքին են եղել, ինձ հետ և որոնց կարողացել եմ գետ մեկ վայրկյան գեղեցիկ և նվիրական պահեր պարգևել։ Առայժմ կհանդիպենք։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Տիգրան Ներսիսյան։ Հետգրություն։ Հատուկ շնորհակալություն Ալեքսան Հարությունյանին և Գագիկ Բունյատյանին 2012 թվականին «Սպասիր ինձ» հաղորդաշարին ինձ համագործակցության հնարավորություն տալու համար։